Խնդրեմ, կարծիք հայտնեք եւ կարող եք խոսացիք։ Կարող եմ տեղեկացնել ԵԽՏՎ-ին, որ այսօր ըստ էության Արմեն Գեորգյանին առաջադրվեց նոր մեղադրանք առանց անձեռնմխելիության բան հաղթահարել։ Պարոն Գեորգյան, ախր նույն բանը դուք Չէ, նույն բանը ասում եք, որ Հիմա ես ձեզ մի տարի առաջ իրական հետապ մենք Ես ձեզ մի տարի Տեսեք, առաջ այս հարցը տվել եմ։ իրավաբանության մեջ Ասի, եթե յուրաքանչյուր բառը կարևոր է, յուրաքանչյուր տառը կարևոր է։ Ձեր նկատմամբ քրեական հետապնդումը սկսվել է 2018 թվականին։ Ինչ կապ ունի 2018, հարգելի դատարան։ Չի Ես մի քիչ առաջ ասեցի։ Չի վերացվել, պարոն Գեորգյան։ Դատախազությունը անցած տարի քրեական հետապնդում հարուցած պայմաններում նույն փաստական հանգամանքների պարագայում գալիս է ազգային ժողով մեկ այլ պատգամավորին լրացուցիչ մեղադրանք առաջադրելու, նոր մեղադրանք, նոր հոդված առաջադրելու պարագայում անձեռնմխելիության հարց քննարկելու։ Հիմա դուք ինձ ասում եք, դատավարությունը սկսվել է 2018։ Ես էլ ասում եմ, 2021 թվականին, երբ որ ես դարձել եմ ազգային ժողովի պատգամավոր, 301 հոդված քրեական օրենսգրքում չի եղել, ես էլ այդ հոդվածով դատապարտված չեմ եղել։ Հիմա նորից եմ հարց տալիս։ Ես էլ մի տարի առաջ ձեզ այս հարցը տվել եմ։ Ասեցի, եթե դուք հիմա հաստատեք դատախազի որոշումը, համարում ենք, որ նոր մեղադրանք է առաջադրվելու, որովհետև կա անձեռնմխելիության խնդիր։ Դուք ասեցիք, այո, դա համարվել է, որ ես հիմա դա եմ ուզում արձանագրեմ, որ այսօր, փաստորեն հունվարի 16-ին, ըստ էության առաջադրվեց նոր մեղադրանք։